Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչպիսին էր ձեզ համար 2025 թվականը, անցնող տարին։ Նորմալ, վատ չէ, вообще։ Չի, ինձ ընդհանուր պետք է շատ սպասեք, որ նորմալ պատասխան տամ, ինձ թվում է։ Ինչպես եք պատրաստվում ամանորը անցկացնել։ Ընտանիքի հետ ամենահավանականությամբ, հետո ընկերների մյուս օրերը։ Իսկ առհասարակ ամանորի նախաշեմին ինչ որ թանկացումներ տեսնում եք, թե ոչ։ Չէ, ոնց որ ես անձամբ չեմ նկատում, հիմնական առևտուրն է, ես չեմ անում, հենց որ սխալ մարդու եք հարցնում այս դեպքում։ Նոր տարվան ինչ սպասելիքներ ունեք։ Ինչպիսին կլինի ձեր կարծիքով 26 թվականը։ Չգիտեմ, այտենց սպասելիքներ հիմնականում չեմ բանանում էլի, ձևավորում մյուս տարվա հանդեպ։ Ոնց որ սպասելիքներ հիմնականում առհասարակ չեմ բանանում էլի, ես ստեղծում մյուս տարվա համար։ Սովորական, որպես պարտականություն զուտ երեխաների համար։ Օրինակ ամանորին ընդառաջ ինչ որ թանկացումներ չեք նկատում։ Դեռ գնումներ չեմ արել կոնկրետ ամանորին վերաբերվող, դրա համար չեմ կարող ասել։ Իսկ երեխային կարող եմ բան հարցնել։ Հարցրեք։ Ձմեռ պապիկից ի՞նչ ես խնդրելու։ Չգիտեմ։ Встретимся с друзьями, пойдем гулять, пойдем на площадь Республики. Я думаю, что так примерно. Но будем смотреть, потому что все будет в первый раз. Первый раз в Армении. А в целом, как вам Армения? Цены доступны или нет? Ну, я сама из Петербурга. Я думаю, что примерно одинаковый уровень цен. Я думаю, да. Но немножко дороговато, но с Петербургом, с Москвой примерно один уровень. Շատ լավ, ուրախ։ Շոփում եմ անկեղծ։ Նորմալ։ Իսկ ամանորից ինչ սպասելիքներ ունեք։ Դե, ոնց ասեմ, դա առանձնապես ոչ մի բան էլ ոչ։ Իսկ օրինակ, բան չմնաց ամանորին, ինչ որ թանկացումներ նկատում եք դուք։ Թանկացումներ միշտ էլ եղել է։ Ի՞նչն է իրան, որ այսօր դա բան ունի։ Օրինակ հիմա ըստ ձեզ ի՞նչն է թանկացել։ Ну, դե սիգարետն, սննդամթերքն, ամեն ինչ։ Իսկ ամանորը ինչպես եք նշելու։ Գերազանց։ Մի ձևի պետք է նշենք, ոնց բոլորը նենց էլ։ Ընտանիքի հետ։ Ահա, իհարկե, բնականաբար։ Ոնց որ բոլոր մյուս տարիները մի քիչ վիրուսները շատ։ Ամանորը ինչպես եք պատրաստվում նշել։ Սովորական ընտանեկան։ Ընտանիքով։ Իսկ ինչ սպասելիքներ կան առհասարակ 26 թվականից։ Ու շատ։ Շատ շատ։ Ես առանձնապես սպասելիքներ չունեմ։ Ունես։ Ունեմ, Ունեն, ոնց չունեն, ճուտիկ են սպասում։ Հա, ոնց էդի ես իմ ինչ սպասելիքներ չի, բնական սպասելիք ա։ Առհասարակ ամանորի նախաշեմին եւ առհասարակ ինչ որ թանկացումներ չեք նկատում։ Նկատում Ոնց չենք նկատում։ Իհարկե։ Ինչն է օրինակ թանկացել։ Սնունդը թանկացել է, նվերները։ Ինչ թանկանում է։ Ընդհանրապես կյանքն է թանկացել հիմա։ Հայաստանի ու Եվրոպայի ու դրսի գները հիմա դառել է լրիվ նույն գները։ Համեմատելով նույնն է լրիվ։ Մի տարբերությամբ աշխատավարձերը այստեղ ուրիշ է, այնտեղ ուրիշ է։ Այսինքն աշխատավարձերը այստեղ բավականացնում են, թե ոչ։ Ոչ։ Չի ասի։ Ոչ։ Ծանր, դժվար։ Կորուստներ ունեի։ Համար դժվար տարի էր։ Իսկ եկող տարվանից ինչ սպասելիքներ ունեք։ Աստծո հույսով հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Չեմ գիտեր, լավ թվական էր գերեւի, մենք միշտ պոզիտիվ կմտածենք, որ ամեն ինչ լավ ըլլայ։ Ադե, լավ Ինչպես եք մտածեցինք։ Նշելու նորմալ, ինչպես որ միշտ տանը, ընտանիքով։ Ադե, տան մեջ ընտանիքով։ Բայց զարդարանքը եւ այլն այստեղը բոլոր ինչ գեղեցիկ է շատ։ Հա։ Եկուրցունակ խոսիր։ Իսկ օրինակ, չեք նկատում ամանորին ընդառաջ ինչ որ թանկացումներ։ Այո, թանկացումներ կա, ոչ թե միայն ամանորին, ասինք տարվա մեջ, որ մենք հայրենադարձ եղած ենք հոս կապրենք, արդեն տարբերությունը շատ է։ Գրեթե երկու անգամ ավելի եղած է սղությունը Օրինակ, ինչն է շուկաներում։ ավելի շատ թանկ ձեզ համար։ Ամեն ինչը թանկացած է, կոմունալները թանկացած են, սուպերմարկետի ապրանքները, չգիտեմ, ամեն ինչ գրեթե, տան վարձերը, ադիգա չասենք տան վարձերը, քանի որ Տուն ունեցողները չեմ գիտեր ինչու, տուները հին, չեմ գիտեր ինչ, բզիկ տուն մը եթե պիտի վարձես, քեզի կսկսին ըսելու 250,000 դրամ։ Լավ, եղբայր, աս տունը հին, գայուկը լավ չէ, պատերը ներկվել կուզեն, բզիկ տուն ինչ է չափ թանկ, ասենք չեմ հասկնար։ Դուք ինչ կասեք, ձեզ համար ինչպիսին էր տարին։ Լավ էր, կարևորը, այսինքն միշտ կխնդրենք առողջություն, առաջնակարգ կխնդրենք, փառք Տիրոջ կսենք, ինչպես որ ըսաւ բարեկամուհիս, որ սղություն շատ է, գոնե այս տկար ընտանիքներ, որ կան, կարող չեն, անոնց համար, որ Ղարաբաղէն եկած են, այսինքն գոնե կառավարությունը անոնց յիշէ եւ օգնական ըլլայ։ Կան ձեր կապրին որ շատ քաղաք գեղեցիկ, շատ գեղեցիկ, ըսելիք չի գա։ Շատ հարուստներ կան, շատ-շատ հարուստներ կան, եւ աս ավտոներ որ կտեսնանք, իսկապես ուրիշ երկիր որ երթաս, ասքան թանկ ավտոներ չես տեսնար ճամփաները։ Եվ մյուս կողմենա աղքատություն շատ կա, որ ընտանիքներ կան, որ պէտք ունին ամեն ինչի։